Սեղմի այստեղ բաժանորդագրվելով մեր ալիքին։ Եվ կարևոր իրադարձություն այսօր որ կատարվում է, որովհետև Facebook-ում լիքն են հակասական կարծիքներ եւ հատկապես շատ եմ նկատում վախի մթնոլորտ, հայտարարություններ, որ երկրում ճգնաժամ է եւ այլն եւ այլն։ Եկեք հասկանանք, արդյոք դա այդպես է թե չէ, առանց էմոցիաների հանգիստ, ուղղակի վերլուծություն անելով։ Ես քաղաքական մեկնաբան ու վերլուծաբան չեմ, սակայն հետևելով գործընթացներին ես միշտ տարել եմ իմ եզրակացությունները եւ շատ հաճախ, կարելի ասել 90% միշտ ճիշտ եմ դուրս եկել։ Հիմա եկեք հասկանանք, նախ սկզբից քննարկենք ինչ կատարվեց, հետո հասկանանք։ Ուրեմն մի քանի օր առաջ, այսինքն հունիսի 5-ին Ծառուկյանը հայտարարեց, որ պահանջում է վարչապետի հրաժարականը, որովհետև տապալվել է պետությունը կորոնավիրուսի ուրեմն պայքարում եւ ճգնաժամի է գնացել երկիրը, դրա համար ուրեմն պահանջում է վարչապետի հրաժարականը։ Դրան հետևեց մի քանի օր անց, ուրեմն քրեական գործի շրջանակներում, ուրեմն Ծառուկյանի տան, ուրեմն այդ մտնելը, ապացույցներ փնտրելը եւ այլն, եւ մի շարք ուրեմն իրավիճակներ, որ դրանից բխեց։ Ուրեմն հարուցվել է քրեական գործ մի քանի հատկապես ընտրակաշառքներ տալու ուրեմն հոդվածով Ծառուկյանի դեմ ԲՀԿ-ի ուրեմն կուսակցության նախագահանա։ Ուրեմն Ծառուկյանը ուրեմն դա հայտարարում է, որ այն քաղաքական հետապնդում է, քանի որ ինքը հունիսի 5-ին հայտարարել է, որ պահանջում է վարչապետի հրաժարականը։ Եկեք հասկանանք, արդյոք սա քաղաքական հետապնդում է թե չէ։ Լուրեր են շրջանառվում, որ իրավական համակարգում Ծառուկյանը ունի իր մարդիկ եւ նրանք արդեն ասել էին, որ քրեական գործեր է հարուցվելու նրա դեմ եւ նա ուրեմն սարքեց այդ կլոնադան, այդ արտակարգ նիստը կուսակցության, որտեղ հայտարարվեց ուրեմն վարչապետի հրաժարական պահանջելու այդ ուրեմն ուղերձը եւ որի հիման վրա հիմա իրանք կարող են պնդել, որ սա քաղաքական ուրեմն հետապնդում է։ Ես հակված եմ հավատալու այս վերսիային։ Քանի որ մենք գիտենք, որ իրավական համակարգում շատ այդ հին չինովնիկներ, այսինքն այդ օլիգարխները ունեն իրանց չինովնիկներ, իրանց ջեբի չինովնիկներին, որոնցից այո, այսպիսի տեղեկություններ մենք գիտենք, որ դուրս է գալիս։ Նույնիսկ ավելի գաղտնի տեղեկություններ են այսօր հայտնի դառնում այս ճամբարին, ուր մնաց Ծառուկյանի դեմ հարուցված քրեական գործը։ Եվ նրանց այդ հապշտապ միտինգը, արտակարգ նիստը, որ ուրեմն իրանք կուսակցություն հրավիրեցին, ինձ թույլ է տալի մտածելու, որ արվեց հատուկ նպատակով, որպեսզի այսօր հայտարարվի, որ սա քաղաքական հետապնդում է։ Արդյոք դա այդպես է ոչ, քանի որ գործընթացը լրիվ իրավական գործընթաց է եւ ընտրակաշառքների հետ կապված իրավական գործընթաց է, այստեղ քաղաքականություն չկա։ Ցանկացած մարդ, ովքեր ընտրակաշառք է տալիս կամ վերցնում, կաշառք ընդհանրապես եւ հատկապես ընտրակաշառք, որից կախված է ազգի եւ պետության ճակատագիրը, ուրեմն պետք է պատժվի օրենքով։ Այստեղ քաղաքական ոչ մի հարց չկա, այստեղ իրավական հարց է։ Իսկ քաղաքական գործիչները պետք է առաջինը իրանք հարգեն օրենքը, քանի որ նրանք ելնելով օրենսդիր մարմին, ազգային ժողովում ունենալ լինելով, ինչպես Ծառուկյանը միշտ հպարտությամբ ասում, երկրորդ համար ալամ աշխարհում համար երկրորդ ընդդիմադիրը, պետք է որ հասկանան, որ օրենսդիր մարմնի մաս կազմող կուսակցությունը առաջին ինքը պետք է հպատակվի օրենքին եւ հիստերիայի փոխարեն ավելի լավ կլինի ուրեմն աշխատի իրավապահների հետ, որպեսզի բացահայտվի, եթե իրոք սա զրպարտություն իր հանդեպ, թող բացահայտվի, ինչ կարիք կա ուրեմն այս լաչարության, այս հիստերիայի։ Իսկ իրականում ես կարծում եմ, որ եղել հեղաշրջման փորձ, որովհետև մենք հիշում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց իր կորոնավիրուսով եւ իր ընտանիքի վարակված լինելու փաստի մասին, ուրեմն ապերոները ուրախացան, այդ ասեցին, տան տղամարդը չկա, կարելի է ինչ ուզել անել այդ տան մեջ։ Եղավ գործընթացներ, մենք տեսանք, որ սկսեցին արագ իրար հետ հանդիպել ՀՅԴ-ն, Վանեցյան, ուրեմն օտար մարմինների գործակալ կագեբեշնիկ Վանեցյանի հավաքները, ԲՀԿ-ի հավաքը նրանց հետ եւ այլն, եւ այսպիսով մենք հասկանում ենք, որ գործընթացեր կատարվում ու կատարվում էր հեղաշրջման, քանի որ մենք գիտենք նրանց վերջնական նպատակը որն է, հեղաշրջումը, ետ իշխանության վերադարձը, ապա կարող ենք եզրակացնել, որ այդ գործընթացները կատարվում էր հատուկ նպատակով, որպեսզի լինի հեղաշրջում։ Իդժբախտություն իրանց եւ ուրախություն մեզ, Նիկոլ Փաշինյանը շատ շուտ վերադարձավ աշխատանքի եւ բռնեց նրանց վզից, այսպես ասած, եւ ուրեմն սա տալու է իր վերջնական
ուրեմն եզրահանգումները։ Հետո փոխվեցին իրավական համակարգի 3 ուրեմն պաշտոն տարանձինք, որը մեզ ավելի հավաստիացում տվեց, որ այո, սա ընդամենը քաղաքական, ամեն իրավական գործընթաց է, որ փորձում են քաղաքականացնել ընդդիմությունները, ընդդիմադիր, այսպես իրենց ընդդիմադիր հռչակած, ուրեմն գործիչները։ Ուրեմն դրվեց ազգային ժողովը, որ ես շատ բարձր որակի եմ համարում նրանց աշխատանքը, ինչպես նաև իրավապահների աշխատանքը այս ամբողջ գործընթացի մեջ եւ 100%-ով սատարում եմ նրանց բոլոր գործընթացներին։ Ես չգիտեի, որ կապրեմ այտենց մի օր, որ Հայաստանի ոստիկանության ուրեմն գործողությունը ես հավանություն կտամ եւ իրանց այդքան բալետ կանեմ, բայց քանի որ օրենքը պետք է հաստատվի եւ օրենքը բոլորի համար է, ես ուրեմն սատարում եմ նրանց բոլոր գործողությունները, ինչ որ արվեցին։ Ուրեմն ազգային ժողովը դրեց Ծառուկյանի անձեռնմխելիությունից զրկելու հարցը, որպեսզի հարուցվի քրեական գործ եւ լինի կալանավորում։ Դրվեց, զրկեցին, մանալեցին, պատվազրկեցին, ասում եմ, անձեռնմխելիությունից զրկեցին նրանց եւ հետո ուրեմն կալանավորման այս մի քանի լսումներ եղան եւ որոշումը կհրապարակվի Կիրակի, հուսով եմ կալանավորում կլինի։ Ուրեմն մենք տեսանք մեկ խայտարակ նամակներ, որոնք հրապարակվեցին, ուրեմն քֆուր ուտող պատգամավորների պրիսյագի թղթերը։ Ուրեմն ինչքան հասկացանք, անբարականի զավակ լինեմ, երբ որ Ծառուկյանը հայտարարեց, այդ իրանց մոտ պրիսյագային երթում է, իրանց կուսակցության անդամներն էլ պակաս, ուրեմն անբարականի զավակ լինելու, ուրեմն այդ գործընթացից հետ չեն մնացել։ Սա արդեն հայհոյանք է, քֆուր ուտող, այսպես ասած ժողովրդական լեզվով ասած։ Ես զարմանում եմ էլի այդ 3 տառանոցներ, որ ասում էր Գևորգ ազգային ժողովից, ում նկատի ուներ իրանց կուսակցությանը, քանի որ մենք հասկացանք, որ փաստորեն իրանց մոտ դա պրեսիագային երթում է, որը խայտարակություն է ուղղակի, դուք մի պահ պատկացեք, լավ, վլը քֆուրը մի կողմ։ Ինչ են ասում այդ նամակների մեջ, որ մենք պարտավորվում ենք ոչ մի բան հակառակ չասել Ծառուկյանին։ Եվ ոչ մի բան չասել առանց իր իմացության։ Սա ասում են մարտի 1-ի գործով իր մասնակցություն ունեցած օլիգարխ գործիչին, որը կոալիցիոն անդամ է եղել տարիներ շարունակ ՀՀԿ-ին եւ նախկին պաշտոնակատարներին, որոնք այդքան փորձանքներ են բերել այս ազգի գլխին, ու իրանք երթում են տենց մարդու մոտ։ Այսինքն հարգելի ընտրողներ, ովքեր որ ընտրել են ԲՀԿ-ի կուսակցությանը, սա նշանակում է, որ իրենց հավատարմությունը ձեզ չի տրված, այլ տված է իրենց որջձին, օքեյ, եւ իրանք երբեք չեն ասելու մի բան, որ բխում է ձեր շահերից, քանի որ օլիգարխի եւ սովորական քաղաքացու շահերը միշտ հակադիր բևեռներում են։ Այսինքն ձեր համար երբեք օրենք չի ընդունվելու։ Իրանց օրենսդիր մարմինում լինելու փաստով ձեր համար ոչինչ չի փոխվելու ձեր կյանքում, քանի որ ձեր բարօրության համար դրված հարցերը, որ հակասելու են Ծառուկյանին, երբեք իրանց կողմից հավանության չեն արժանանալու։ Ահա սա է նշանակում եւ սա խայտարակություն է, քանի որ նույնիսկ մարմնավաճառները ունեն արժանապատվություն եւ իրանց չես կարա ստիպես, որ իրանք այսպիսի խոսքեր ասեն։ Ցանկացած արժանապատվություն ունեցող մարդու, ինչ աստիճանի մարդ ուզում ա լինի, եթե իհարկե միայն ստրուկ չի, ինքը անպայման իր կարծիքը կունենա եւ կկանգնի իր սկզբունքների վրա։ Սա նշանակում է, որ այս կուսակցությունում տիրում են ճորտատիրական, ստրկատիրական համակարգ, որտեղ մարդը անձնական, ուրեմն կարծիք ունենալու իրավունք չունի։ Ահա սա ենք մենք հասկանում, սա խայտարակություն է որպես մեր պետություն, որ մենք այսպիսի կուսակցություն այսօր համարվում է համար 1 ընդդիմադիր կուսակցությունը ազգային ժողովում, իբրև թե էլի։ Սա ուղղակի խայտարակություն է մեր ազգի համար եւ սա շատ մտահոգիչ է, ես օրինակ մտահոգված եմ այդ հարցով։ Հետո ինչ տեսանք ֆեոդալ ճորտատիրական այդ հարաբերությունների հստակ դրսևորում, երբ որ մարդիկ, չնայելով որ կորոնավիրուս է, որ վարակի համաճարակի ճգնաժամ է այսօր, նետվեցին Ծառուկյան իրենց որջձին փրկելու եւ գոռում են, որ նա ընտրակաշառք չի տվե։ Էդի ում համար է գաղտնիք, որ նրանք ընտրակաշառքներով են միշտ անցել ու միշտ անցել են ու ելի են անցնելու, քանի որ իրանք չունեն որևիցե ուրեմն իրանց սատարող բազմություն։ Մենք դա հստակ ապացույցը տեսանք այս քանի օրը, տեսնելով թե քանի 100 մարդեր նրանց համար կանգնած։ Այդքան հարստությունից հետո, այդքան ուրեմն վախից մթնոլորտից հետո, այդքան փող բաժանելուց հետո, այդքան ստրկատիրական նամակների իր
իր մոտ ունենալուց հետո Ծառուկյանի համար ընդամենը մի քանի 100 հոգի էին կանգնել եւ գոռում։ Բազմապատիկ դա 2 անգամ են մնացածով որ չէին եկել, բայց սատարում են, այսինքն նրանք ընդհանրապես չունեն ոչ մի իրենց համար զանգված մարդկային բազմություն, որոնք իրանց համար կսատարեն։ Սա իհարկե պետք է անդրադառնալ սրան, բայց այնուամենայնիվ կային այդպիսի մարդիկ, այդ ճորտատիրական համակարգի դրսևորումները մենք նկատեցինք այդ ցույցի ժամանակ, որոնք իրենց ամբողջ հասարակության վտանգի դնելով գնացին իրենց ոչինչ պաշտպանելու։ Էլ ինչ տեսանք գետնին քաշ եկող կանանց։ Իմիջայլոց ասում էին, թե ով է տեսել, որ կանանց այսպես քաշ քշեն փողոցներում։ Նախ առաջին հերթին կանայք իրենք են քաշ գալի փողոցների վրա, երբ որ ոստիկանները նրանց փորձում էին հեռացնել բացելու համար ճանապարհը, նրանք կախվում էին պարզապես ոստիկանների շորերից, ցույց տալու համար, բա տեսեք մեր հանդեպ բռնություն են ցուցաբերում։ Իդեպ հիշեցնեմ, որ իրենց կոալիցիա եղած, ՀՀԿ հետ կոալիցիա եղած ժամանակ Սևազգեստ մայրերին էին քաշ տալիս, արդեն իսկականից քաշ տալիս փողոցներով, որի համար լուր էր Զարուհի, ուրեմն Նաիրա Զորաբյանը։ Իմիջայլոց Նաիրա Զորաբյանը հանդիսանում է ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահը, ինչքան գիտեմ, եւ լուր էր այս փաստի արդիվ, սակայն խոսում է, երբ որ իրանց կուսակցական կանայք էին քաշ քշում ոստիկաններին, ուզում են ներկայացնել հակառակ պատկերը։ Սրա համար նա պետք է հեռացվի այդ հանձնաժողովից, որտեղ այստեղ մարդու իրավունքները իրանք մենակ հասկանում են կուսակցական շահեր, եւ բնականաբար մարդու իրավունքները նույնպես չեն կարող պաշտպանված լինել այսպիսի ուրեմն մարդու նախագահության օրոք։ Հետո ինչ տեսանք կորոնավիրուսից շատ մտահոգված պատգամավոր նախագահ կուսակցության Ծառուկյանը, որը վերագրում է, բայց տեսեք, ճգնաժամի է հասել, երկիրը կործանվում է, տեսեք ինչ է կատարվում եւ իր սեփական պատգամավոր, ասում եմ սեփական, քանի որ այդտեղ պատգամներ չկան անհատձև, իրանք բոլորը սեփական են, Ծառուկյանն են պատկանում, սեփականությանն են պատկանում, ասենք այդ տների ավտոների, այսպես ասած ցուցակի շարունակությունն են։ Այնտեղ անց չկա, այնտեղ ուղղակի ուրեմն սեփականություն կա։ Ինքը պետքա իմիջայլոց այդ սեփականության այդ դեկլարացիան, որ տալիս են տարվա վերջում, պետքա այդ պատգամավորների անուններն էլ մեջը նշի, քանի որ դրանք իր սեփականությունն են, այսպես ասած։ Իր սեփական պատգամավորը առանց դիմակի, ուրեմն եկել ցույց էր անում, առանց դիմակի եւ բոլորին դնում էր այդ հարվածի տակ։ Հիմա հարց, այդ որ այդքան մտահոգված եք, որ կորոնավիրուս կա, որ ճգնաժամ է, պետությունը կործանվում է, բայց նախ առաջին խեք հրահրում, ուրեմն հավաք, որտեղ հրահրված հավաք էր դա ապացուցված է երկիրը շատ փոքր է Հայաստանը, որպեսզի այդպես բաներ կարողանաք թաքցնեք, մեկը մեկին ճանաչում է ու ճիշտը միշտ դուրս է գալու ու շատ արագ, հրահրված, ուրեմն հավաք ուրեմն հավաքեցիք հերիք չի, մի հատ է ձեր պատգամավորը, որ պետքա օրինակ ծառայի, օրինապաշտ, օրենսդիր մարմնի պատգամավորը, ասեմ, ճշտեմ, հա, օրենք պիտի ինքը պաշտպանի, ինքը հակօրինական գործողություն անում եւ օրինակ է ծառայում մնացածին։ Չի բռնում ձեր խոսքերը ձեր գործերի հետ։ Ոնց հասկանանք սա բարգավաճ Հայաստան։ Ոնց կարելի է այսքանից հետո ժողովուրդը ձեզ վստահի եւ ձեզ ձայն տա, եթե դուք միայն կուսակցական շահերով եք առաջնորդվում եւ միշտ ճշմարտությունը հարմարացնում եք ըստ ձեր ռազմերի։ Դրա համար դուք չունեք ընդհանրապես ոչ մի աջակցություն ժողովրդի կողմից, իսկ ժողովուրդը հիշողություն ունի, նա շատ լավ է հիշում ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում, ու շատ լավ կողմնորոշվում է, չհաշված մի քանի ճորտատիրական համակարգում ապրող ճորտերից, եւ խոսքը ընդհանուր ժողովրդի մասին է, հայ ժողովրդի Հայաստանի արժանապատիվ քաղաքացիների մասին է, որոնք շատ լավ են հասկանում ինչ է կատարվում։ Եվ փառք Աստծո, իրոք փառք Աստծո, որ մենք դեռ ունենք այդքան գիտակից հասարակություն։ Հիմա այդ մարդիկ, որ մի քանի կոպեկով եկել այդտեղ, ուրեմն Ծառուկյան էին գոռում, վարակվելուց հետո Գևորիկը կարար հանգիստ սաղին վարակեր, հանգիստ առանց դիմակի ֆրֆրալով, պետությունը միլիոններ պիտի ծախսի նրանց բուժելու, նրանց եւ նրանց ընտանիքի անդամներին։ Պետության մասին այդքան մտահոգվողներ, պետական բյուջեից խոսացող լուսավոր Հայաստան։ Բա հաշվարկներ այս առումով չեք անում ընդհանրապես։ Ձեզ չի հետաքրքրում այս հարցերը։ Հետո կասեք Նիկոլ Փաշինյանը, չի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը չի տիրապետում իրավիճակին։ Սա ինչ սաբոտաժ է ժողովրդի հանդեպ։ Ինչ է նշանակում կոպեկով մարդկանց տանել ցույցերի եւ հետո պետությանը միլիոններով ուրեմն ծախս անի, որ նրանց բուժի։
Սա բառից բուն իմաստով սաբոթաժ է պետության հանդեպ եւ ժողովրդի հանդեպ։ Եվ դուք ձեզ համարում եք ժողովրդական կուսակցություն ու հայտարարություններ եք անում ժողովրդի անից, սա դուք ձեզ մի հայտարարեք, գոնե լռեք։ Ոնց որ Կոնջորյանը ասեց, դուք նույնիսկ դուք ոչ թե խոսալ չգիտեք, նույնիսկ չգիտեք լռել։ Իսկականից որ գոնե լռեք, ձեզ ավելի մի հայտարարեք։ Աղմկող գործիչները աղմուկ հանող ելույթները դեռևս չի նշանակում ինչ-որ բան ասել, որովհետև ձեր ելույթների մեջ որ մենք նայեցինք ազգային ժողովում, երբ որ քննվում էր նրա անձնարմեղություն զրկելու հարցը, բացարձակ ոչինչ չասող ելույթներ էին, բառից բուն իմաստով։ Ես կասեի նույնիսկ քրչի բազար հիշեցնող խոսակցություններ էր։ Եվ եթե սա է ձեր կուսակցության դեմքը, ես ուղղակի ապշած եմ այն ընտրողների վրա, որոնք ձեզ ձայն են տվել։ Որովհետև սա անընդունելի է եւ ձեր գործողությունը նույնպես անընդունելի է։ Իմիջիայլոց այդ որ դուք այդքան ձեզ համարում եք օրենքից վեր, ոնց որ Գևորգի օրինակով, ոնց որ թե դա վիրուսի պես անցնում է նաեւ ձեր կողմնակիցներին, որոնք իրանց են համարում օրենքից վեր։ Խոսքս Ռոման Ամոյանի մասին է։ Ես այս մարդուն հանդիպել եմ, իմ վրա շատ լավ տպավորություն է թողել որպես մարզիկ, շատ համեստ մարդու տպավորություն, բայց ես լրիվ անընդունելի եմ համարում այն արտահայտությունը, որ ես չեմպիոն եմ, ինձ մի բռնեք եւ այլն, այսպեսի մի մոտավորապես, այսպեսի մի արտահայտություն։ Օրենքի առաջ բոլորը հավասար են։ Հենց մենք դա ենք ուզում այսօր Հայաստանում հաստատենք, որ օրենքի առաջ բոլորը հավասար լինեն։ Եվ այսպիսի մտածողները պետք է ուշքի գան, որ իրանք դեռ նոր Հայաստանում են ապրում, որտեղ այս կարգերը արդեն այսօր կերտվում են, քանդակվում են այս կարգերը եւ բոլորը օրենքի համար հավասար են, անկախ նրանից թե ովքեր են։ Իսկ այդ իր համար այնտեղ բան էին գրել Քյարամի եղբայր Ռոմանը շատ այլասերված համեմատություն էր հրապարակի կողմից արած, հրապարակ թերթի կողմից արած, որովհետև ապրիլյան հերոսին, որ իր կյանքը զոհել է Հայաստանի ուրեմն մարդկանց նույն Ամոյանի ապահովության համար, նույն Ծառուկյանի, նույն Բարգավաճի ապահով կյանքի համար, չի կարելի համեմատել մարզիկի հետ, նույնիսկ չի կարելի համեմատել որևէ քաղաքական գործիչի հետ եւ այլն։ Նրանք անհամեմատելի են, քանի որ նրանց զոհողությունը լրիվ յուրահատուկ զոհողություն է, որին ամեն մեկը չի որ ընդունակ է, նույնիսկ ամենալավ մարզիկը, նույնիսկ ամենալավ քաղաքական գործիչը կամ ամենամեծ օլիգարխը, թիվ 1 օլիգարխը աշխարհի։ Այնպես որ անհամեմատելի է, սա շատ զզվելի է, որ այսպիսի ուրեմն համատություններ են արվում։ Բայց եթե այդքան հետաքրքիր է ձեզ այդ համատություններ անելը, ես նյութ կարդացի, ապա ինչի չէիք ուրեմն ձեզ կոտորում Սամսոն Խաչատրյանի ձերբակալության ժամանակ, կալանքի ժամանակ, որը արվում էր Սերժի ժամանակ, Քոչարյանի Սերժի ժամանակ, որը նույնպես Եվրոպայի չեմպիոն էր։ Ինչի են այդ ժամանակ լռում մարդիկ, այդ նույն մարզիչները, այդ նույն սպորտի ուրեմն սպորտսմենները եւ այլն եւ այլն։ Եվ արդյոք մարդիկ հավասար իրավունքներ չունեն, թե այստեղ արդեն կախված է թե որ քաղաքական ուժի համար էր այդ մարդը պայքարում, այստեղ ուրեմն գալիս է այդ այսպես ասած առաջի կարգ, երկրորդ կարգ հասկացողությունը։ Սա անընդունելի է նոր Հայաստանում եւ օրենքի առաջ բոլորն են պարտավոր հավասար լինելու։ Սա իմ տեսակետն է եւ ես ուրախ եմ, որ շատերն են այդ տեսակետը ինձ հետ կիսում։ Հետո ինչպես կայացավ ուրեմն գործընթացը, մենք տեսանք, որ գնացին Բարգավաճը, ՀՀԿ-ն, Լուսավորը, որոնք միշտ ունեն մի գործելավոճ եւ դա դրսից մարդ բերելու գործելավոճն է։ Խայտարակ զզվելի գործողություններ, գործընթացներ գրանցվեցին։ Առաջինը ուրեմն Սալավյովի մոտ Վահե Էնֆիաջյանը մնացածի այդ բողոք լաց հիստերիան էր, որը ես չնայեցի, անկեղծ ասած, ես զզվելի էր ինձ համար պարզապես այդ ամբողջ այդ լացուկոցը, բայց հասկացա, որ Էնֆիաջյանը շատ հիստերիայի մեջ էր, ու իմ մոտ այդ խղճահարություն առաջացրեց, ես ուզեցա ասեմ, որ լավ կլինի լացեք թեթևանակ, Բարգավաճ Հայաստան, թեթևացնեք ձեր սիրտը, քանի որ եթե այս տեմպերով գնացիք, միջև գործընթացի վերջը կարող է չհասնեք, ինֆարկտ ստանաք, դրա համար լացեք, որ հանգստանաք, որովհետև այս գործընթացը միջև վերջ գնալու է եւ իր տեղը գտնելու է եւ մեղադրանքները հաստատվելու են, եթե մեղավոր է, նայեք ես այդ անմեղության կանխավարկածնել եմ հաշվի առնում եւ պատժվել են անկախ նրանց ով են։ Թիվ 1, ինչպես ասեց Սալավյովը, զվիզդա արմյանսկի պոլիտիկի, նույնիսկ եթե դու զվիզդա արմյանսկի պոլիտիկի ես, ոնց որ ասած,
միևնույն է, տենաս դրա այդ խոսքի համար Ծառուկյանը ինչքան էր Սալաբյուրին փոխտվեց, ում գնացուցակները իմանամ էլի։ Ամեն դեպքում եթե նույնիսկ դու զվեզդա ես, միևնույն է զվեզդան կարա կամերում էլ զվեզդա լինի եւ կարա լինի կամերի զվեզդա։ Ոնց որ զվեզդան ամենտեղ զվեզդա է լինում։ Հետո ինչ տեսանք։ Սերժը վազեց ԵԺԿ Դուսկի մոտ։ Եվ ես ուզում եմ այդ առիթով կարդամ Երիցյանի մեկնաբանությունը, որ արժե կարդալ։ Մի րոպե կներեք։ Okay, ինչ է գրում Երիցյանը, Գրիգոր Երիցյանը։ Մի քանի տեղեկություն նրանց համար, ովքեր ցնցված են ԵԺԿ հայտարարությունից, որտեղ այն մտահոգվում է Հայաստանի ժողովրդավարական հետընթացով։ Սերժ Սարգսյանն էր այնտեղ այդ ելույթները ունենում, ասեմ իմանաք, ուրեմն եւ հայտարարությունները իհարկե վերջում ԵԺԿ-ն որ ասեց։ Հիմա տեսնենք ինչ ասում։ Հանրապետական կուսակցություն Եվրոպական ժողովրդական կուսակցության ԵԺԿ-ի անդամ է։ 2017 թվականի խայտարակ ընտրություններից հետո ԵԺԿ-ն շնորհավորում էր ՀՀԿ-ին խորհրդարանական ընտրություններում տարած հաղթանակի կապակցությամբ։ 2018 թվականի ապրիլին եւ եվրոպական կառույցները կոչ էին անում ՀՀ նախկին իշխանություններից ցուցաբերել զսպվածություն, քննադատում են բռնությունը ցուցանների նկատմամբ ԵԺԿ-ն լռում էր։ Հեղափոխության հաջողությունից եւ Հայաստանում իշխանության փոփոխությունից հետո ԵԺԿ-ն նույնպես լռում է։ 2018 թվականի դեկտեմբերին կայացած ՀՀ պատմության մեջ ամենազատ ու արդար ընտրությունների եւ ընտրական գործընթացին քննադատում են ԵԺԿ-ի կողմից ընդդիմության նկատմամբ քաղաքական ոտնձգությունների համար։ 2018 թվականի ընտրությունից 3 օր անց դեկտեմբերի 6-ին ԵԺԿ-ն այն ժամանակվա նախագահ Ջոզեֆ Դոլը իր աջակցությունն է հայտում ՀՀԿ-ին հաջողություն մաղթելով ընտրություններին 3 օր առաջ ներողություն։ 2019 թվականի նոյեմբերին հեղափոխությունից հետո առաջին անգամ Սերժ Սարգսյանը Խորվաթիայում ԵԺԿ-ի ամբիոնից խոսում է հայ հանրության հետ ընդեղից է խոսում, քննադատելով Հայաստանի գործող իշխանություններին իր համար շատ հարմար ֆորմատով։ Մինչև ԵԺԿ-ի նախագահելը Դոնալդ Թուսկը ԵՄ խորհրդի նախագահ էր։ 2019-ին այցելեց Երևան, ողջունեց կառավարության կողմից իրականացված բարեփոխումները, ԵՄ-ն կրկնապատկեց 2010 թվականի աջակցությունը Հայաստանին։ Մինչև ԵԺԿ-ի նախագահ դառնալը Դոնալդ Թուսկը հայտարարել էր, որ հեղափոխությունից հետո Հայաստանը դրական դինամիկան նոր հեղափոխություններ է ստեղծում, ԵՄ Հայաստան նոր հնարավորություններ է ստեղծում ԵՄ Հայաստան համագործակցության համար։ ԵԺԿ նախագահ դառնալուց հետո Թուսկի կարծիքն ու հռետորաբանությունը փոխվել է։ 2020 թվականի հունիսի 17-ին Սերժ Սարգսյանը կրկին օգտագործում է իր համար ամենահարմարավետ ԵԺԿ հարթակը հայ հանրության հետ խոսելու եւ իշխանություններին քննադատելու համար։ Ահա այսպիսի ուրեմն արտաքին ներգործություն հայ պետականության վրա եւ սա դրսից մարդ բերելու հերթական ՀՀԿ-ի փորձերն են։ Իրանց մոտ դա լավ է ստացվում, քանի որ իրանք եւ իրանց կուսակցությունը եւ ԲՀԿ-ն եւ Լուսավոր Հայաստանը հակված են դրսից մարդ բերելու սեփական ժողովրդի վրա։ Իրանք այդպես գործել են, այդպես գործում են եւ այդպես էլ գործելու են։ Դրա համար ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի լուրջ պետք է մտածի իր անվտանգության մասին եւ երբ որ ղեկը տալիս է այսպիսի նման կուսակցությունների, որպեսզի իրանց համար հարցեր որոշեն եւ ունենան այդ հնարավորությունները այստեղ այնտեղ վազելու եւ այստեղ այնտեղ ուրեմն հարցեր ներկայացնելու եւ օգնություններ խնդրելու։ Դա այսպես ասած վտանգի փուչիկ է կախված հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գլխին։ Դրա համար ընտրելուց առաջ մտածեք, նայեք նրանց անցած ճանապարհը, գործնեության դինամիկան եւ հետեւություններ անեք, արդյոք կարելի է վստահել այսպիսի մարդկանց, այսպիսի ուրեմն կուսակցությունների թե ոչ։ Դե ԼՀԿ-ն ու ԲՀԿ-ն էլ վազեցին ռուս դեսպանի մոտ։ Երկուսն էլ միտինգներ ունեցան ռուս դեսպանի հետ ու հետաքրքիր է, ես հուսով եմ ԱԱԾ-ն կպարզի ինչ է խոսացվել այնտեղ եւ ինչ է խոստացվել այնտեղ Ռուսաստանին, որպեսզի նա կարողանա գա եւ ուրեմն խառնվի Հայաստանի իրավիճակին։ Ինձ շատ հետաքրքիր է սրա մասին ինչ պետք է ասել։ Իմիջայլոց Վանեցյանի ներկայությունը ինձ համար բացարձակ զարմանալի չէր Ծառուկյանին սատարողների խմբի մեջ, որովհետեւ ԲՀԿ-ն արդեն ապացուցեց, որ ինքը դրսի գործակալ է, դրսի որպես կուսակցություն, դրսի շահերը պաշտպանող, դրսից օգնություն վազող, խնդրող, իսկ Վանեցյանը պարզապես նրանց գործակալն է Հայաստանում։ Ինձ համար մի քանի հարց կա այստեղ, որ ես ԱԱԾ-ին ուզում եմ ուղղել։ Ինչի համար է այս մարդը դեռ ազատության մեջ ֆրֆռում է ռուսական պետհամարանիշներով Հայաստանում եւ ուրեմն կուսակցություն է բացում այդքանից հետո ում շահերն է
հետապնդում, ինչ գործունեություն է ծավալելու։ Ուսում եմ ԱԱԾ-ն գործում է այս ուղղությամբ, ահա որ վատ կլինի, եթե նրանք սան աշխատող արածին են։ Ասեմ, որ Ամերիկայում այդպիսի պաշտոն ունեցող մարդը, որ գիտի պետական գաղտնիքները, ուրեմն երբ որ անցնում է թոշակի կամ հրաժարական է տալի, նրան պարզապես փոխվում է անազգանը եւ նա ինչ որ միտեղ սովորական համեստ մարդու կյանքով ապրում է սուսուփուս ձենը կտրած իսկ եթե այսպիսի իրավիճակների մեջ ինքը քաղաքականության մեջ մտնում է նրան պարզապես վերացնում են սա ամերիկայպես երկրում էլ չեմ ասում որ նույնը Ռուսաստանում է եւ մի շարք այլ երկրներում որտեղ պետական գաղտնիքը դա միլիոնավոր մարդկանց ճակատագրերի հետ խաղալ է եթե այդ գաղտնիքները բացահայտվի ուրիշ պետությունների մոտ եւ սա ինձ անհանգստացնող հարց է թե այս մարդը ինչի է միջև հիմա ազատ ֆրֆռում ոչ մի քրեական գործերադեմ հարուցված չէ Եվ ինչի է նա ռուսական պետ համանանիշներով շրջում, ուրեմն Հայաստանում, զբաղվեք սրանով պարոնայք, սա գործակալ է դրսից Եվ նրանք միասին գործում են դրսի շահերը պաշտպանելու համար։ Եվ սա վտանգավոր է Հայաստանի ժողովրդի համար, ուստի ժողովրդի պահանջն է, հուսով եմ ես կարամ այդ անունից խոսամ, այս հարցում գոնե, որ դուք պարզեք այս մարդկանց հետագա ծրագրերը, նրանց կապերը եւ թե ինչպեսի գաղտնիքներ են նրանք բացահայտում այլ տերությունների, որոնք դրանք օգտագործում են Հայաստանի դեմ։ Իմիջիայլոց հետաքրքիր է այս կոնտեքստում նաև այն փաստը, որ Ադրբեջանը հրաժարվեց գնալ Ռուսաստանում կայանալիք, այս մոտակա օրերս կայանալիք, ուրեմն մեծ հայրենական պատերազմի 75-ամյակին նվիրված արարողությանը եւ ընդամենը 1 օր հետո հրաժարվեց նաև Նիկոլ Փաշինյանը։ Եվ երկու դեպքում էլ նույն պատճառաբանությունն է, որ կորոնավիրուսի վտանգների պատճառով նրանք հրաժարվեցին գնալ այդ մասնակցել այդ իրողությանը։ Սա ինձ համար շատ հետաքրքիր է արձանագրել։ Ես կուզենամ տեսնել վերլուծաբանների կարծիքները այս ամենից ինչի սա կատարվում, որտեղ սա աննշան դեպք չէ, երբ որ երկու պատրաստող երկրներ մեկը մյուսի հետևից հրաժարվում են գնալ Ռուսաստանի հետ ուրեմն այդ միջոցառմանը ունենալով նախնական պայմանավորություններ երկու երկրներն են նախապես պայմանավորվել են արդեն մանրամասներն են քննարկում երբ որ այս հայտարարությունները արվեց ուրեմն ինչ որ բան է կատարվել ես այդպես եմ կարծում ինչ որ բան եւ իմանալով ու վստահելով Նիկոլ Փաշինյանին ես կարող եմ վստահ ձեզ ասել որ մեզ համար վատ բան էր պատրաստվում եւ նա պարզապես իր չգնալով կանխում է սա Հուսով եմ ես սխալ կլինեմ, երևի թե սա սովորական գործընթաց կարա լինի եւ պետք չի սրան մեծ նշանակություն տալ, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ ինչ-որ բան է կատարվում, Ժողովուրդ ջան, ուշադիր եղեք։ Հետո, ել ինչ են ասում, ուրեմն Ծառուկյանի կուսակցությունը վախի մթնոլորտ է սերմանում ժողովրդի մեջ։ Մի քանի թեզ է քննարկվում այստեղ։ Ինչ է ասվում, որ Ժողովուրդ ջան, գիտեք, կորոնավիրուսից այսքան մարդ է մեռնում։ Այնպեսի տպավորություն են փորձում ստեղծել, որ կորոնավիրուսից մենակ Հայաստանում են մարդիկ մեռնում։ Կորոնավիրուսը միայն Հայաստանում հատուկ բերված ծրագիր է, հատուկ վիրուս է ժողովրդին ուրեմն կործանելու համար։ Նախ առաջին ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը ունեցած միակ ռեսուրսը այսօր, միակ ռեսուրսը դա իր ժողովուրդն է։ Եվ եթե կա մեկը, որ շահագրգռված է, որ ժողովրդի մեջ մահեր չարձանագրվեն, վարակներ չարձանագրվեն, դա հենց Նիկոլ Փաշինյանի իշխանության շահերից է բխում։ Եվ հակառակն էլ է ճիշտ շահերից է բխում որքան շատ ընդդիմության այսպես ասած նախկին ռեժիմների կոալիցիաների եւ ընդդիմության շահերից է բխում որքան կարելի է շատ մահեր արձանագրեն նախ առաջին ռեսուրսը կքչացնեն 1 երկրորդ ռեսուրսի մեջ հիասթափություն կառաջացնեն 2 եւ 3 պանիկա կստեղծեն պանիկայի ու ճգնաժամի մթնոլորտ ինչը որ նրանց ուրեմն նշանակետն է այսպես ասած որպեսզի կարողանան պառակտել ժողովրդին Եվ ես գտնում եմ, որ եթե կա վարակի այսքան լայն տարածում, դա ես ուզում եմ որ ուսումնասիրեն հատուկ արվում է շահագրգռված մարդկանց միջոցով։ Եվ եթե եկեք նայենք, մահերի թիվը շատ քիչ է Հայաստանի Հանրապետությունում, վարակվածների թիվն է շատ։ Եթե ավելի ուշադիր նայենք, եթե վարակվածների թիվն է շատ պետությունում, դա խոսում է ուրեմն ժողովրդի ցածր ուրեմն պատասխանատվության զգացումի մասին եթե վարակների շա որտեվ չեն կարա առողջապահության մարմինները գնան ամեն մեկի բերանին այդ մասկին հագցնեն կամ բոլորին նստեցնեն տունը կամ բոլորին կառավարեն որ հետո էլ դուրս գան ասեն բռնապետությունը հասեք բռնեք իսկ եթե կա մահերի քիչ արձանագրված քանած ոնց որ ասած այդքան վարակվածների թվի հիման վրա Դա խոսում է առողջապահության բարձր մասնագետների որակի մասին, որ նրանք կարողանում են այդքան վարակվածների մեջ փրկել այդքան մեծ շատ մարդկային կյանքեր։
եւ մահացվածության թիվը քիչ է։ Կարող եմ գոնե այս առումով ասեմ, որ առողջապահության նախարարությունը պարզապես փայլուն աշխատանք է անում այս պարագայում։ Այնպես որ պետք չի փաստերը խեղաթյուրել, գնալ առանց մասկի ցույցերի մասնակցել, ցույցեր հրահրել եւ հետո ասել, գիտեք, վարակը տարածվում է, պետությունը տապալվել է։ Պետությունը տապալվել է նման քաղաքական գործիչների ձեռքով, որոնց ձեռք է տալիս, որ ժողովրդին վարակեն, իսկ պետությունը ամեն ինչ անում է, որ նրանց կյանքը փրկի եւ դա թվերի հիման վրա արդեն շատ հստակ երևում է։ Երկրորդը, որ առաջ ենք հաշում, դա բա գիտեք, եթե Ծառուկյանին բռնեն, այդ բիզնեսները կփակվեն։ Փորձը ցույց է տալիս ոչ միայն Հայաստանում, այլ նաև այլ տեղեր, որ ինչ-որ մեկին բռնելով նրանց գործնական գործունեությունը չի դադարում, քանի որ նրանք ունեն մարդիկ, որոնք դրանով զբաղվում են։ Առաջինը այն պատճառով, որ հենց այդ մարդկանց են իրանց հարստությունը միևնույնն է պետք։ Հիշեք, այս մարդիկ փողի մեռած մարդիկ են եւ իրանց բիզնեսները սենց թենենց աշխատելու են, այնպես որ այս վտանգը չի սպառնում։ Քոչյանի փորձով էլ արդեն կարելի է դրանում համոզվել, ինչպես նաև Սերժ Սարգսյանի եւ մնացածի, որ եղան տարբեր տեսակի քրեական, ուրեմն գործեր, կալանավորներ եւ այլն, բայց դրանից ոչ մեկի բիզնեսը չկանգնեց, ոչ մի աշխատող դուրս չմնաց։ Սա ձեզ փաստացի ապացույց, որ այդ պիսահուակի վախի մթնոլորտ սերմանելու էժան փաստարկ է։ Իսկ բիզնեսները չեն փակվի, հանգիստ եղեք։ Հետո շրջանառում են, բա չեք ասի, սով է լինելու Հայաստանում։ Նախ առաջին հերթին մի վախցրեք մի ժողովրդի, որ արդեն սովի մեջով քանի անգամ անցել է։ Սա մեկ։ Մենք գիտենք հայ ժողովուրդը գիտի սովի հետ ինչպես պայքարի, եւ այն ժամանակ որ вообще ռեսուրսներ չկար Հայաստանում, միևնույն է Հայաստանում սովը նահանջեց եւ չեղան այն ոնց որ ասած արդյունքները, ինչ որ սպասվում էին։ Մեր ժողովուրդը իրար բռնող, իրար օգնող, իսկ հիմա Սփյուռքի հետ ավելի լայն շերտեր ու հարաբերություն ունեցող ուրեմն ժողովուրդ է եւ ինքը սովից հաստատ չի մեռնի, հանգիստ եղեք նաեւ այդ հարցում։ Իսկ որ կլինեն դժվարություններ, դե դժվարություններ ամենտեղ կլինեն։ Նախ էնի որ Հայաստանում շատ են տուրիզմի հաշվին ապրող ընտանիքներ պահող մարդիկ, տարբեր ծառայություններում, ռեստորաններում, հոթելներում, ապրանքի առքուվաճառքի մեջ եւ այլն, այդ մարդիկ իհարկե կգրանցեն դժվարություններ, քանի որ տուրիզմը այսօր միլիարդավոր դոլարների վնաս է կրում ամբողջ աշխարհում։ Իտալիայի պես երկիրը, Ֆրանսիայի պես երկիրը, Ամերիկայի պես երկիրը այսօր արձանագրում է միլիարդների հասնող, ուրեմն տուրիզմի մեջ կորուստների։ Սա միայն Հայաստանում չի լինելու այդ փաստը, ամբողջ աշխարհում է այդ փաստը լինում եւ պետք չի Հայաստանում մենակ ասել, բա գիտեք Հայաստանում սովից մեռնելու է։ Տենց ամբողջ աշխարհում են սովից մեռնելու, բայց ես հուսով եմ, որ կգտնվեն ճանապարհներ եւ ես վստահ եմ, որ կգտնվեն ճանապարհներ եւ սո այդպիսի հասկացողություն չի լինելու Հայաստանում։ Կլինեն դժվարություններ, դրա համար բոլորը պետքա նախապես նայեն եւ իրանց ուրեմն ապահովեն տարբեր ձևերով եւ Սփյուռքի մեր հայրենակիցները պետք է գոնե օգնեն Հայաստանում։ Գիտեմ Սփյուռքի վիճակն է լավ չի այսօր, բայց պետք է միավորվել այս հարցով եւ երբ որ հայ ազգը միասնական է, նա ամեն տեսակ դժվարություն հաղթարում է, այնպես որ հանգիստ նստեք տեղներդ, ոնց որ ասում են, սովել չի լինելու, իզուր մի փորձեք վախեցնեք ժողովրդին։ Հետո ասում են ճգնաժամ կա Հայաստանում։ Հայաստանում ճգնաժամ բացարձակ չկա։ Ես դա այդպես չեմ տեսնում։ Ճիշտ է, աղմկում են, գոռում են, թավալվում են, փռվում են գետներին, գնում են, վազում են այս դեսպանի մոտ, այն լրագրողի մոտ, այս Հայաստանից դուրս ինչ որ գործիչների մոտ, բայց միևնույն է Հայաստանում ճգնաժամ չկա։ Ինչքան էլ գոռացին, գորգորած, ինչքան էլ հայհոյանքներ արեցին կամ հայհոյանքներ կերան, այդ մարդիկ ՔՊ-ն հանգիստ, առանց հայոյելու, առանց որևիցե բան ասելու, իրանց այդ բանից արեց, այսպես ասած։ Հանգիստ իրավական գործընթաց է գնում եւ այդ գործընթացը շարունակվելու է եւ նոր թափ է առնելու։ Ես տեսնում եմ, որ նոր ալիք է սկսվել Հայաստանում, ինքնությունը ետ վերադարձնելու ժողովրդին եւ ես դա ողջունում եմ եւ պետք է ավելի հստակ ծրագրված քայլեր ուրեմն արվի։ Ես դա ուղղակի գտնում եմ, որ ճգնաժամ չկա Հայաստանում։ Չկա տենց բան։ Երկրորդը, ուրեմն իսկ ինչի է, իսկ ովքեր են ուզում այդ ճգնաժամի մասին այս միֆը մտցնեն մարդկանց մեջ, բնականաբար օլիգարխները, բնականաբար դրսի ուժերը, որպեսզի իրանք որպես փրկարար հանդես գան եւ անեն իրականացնեն այս ծրագիրը, ինչ որ տարիներ շարունակ ունեն եւ որևիցե հայի համար դա գաղտնիք չի։ Ռուսաստանը ունի իր շահերը, քանի որ Հայաստանի համար միշտ մանրադրամի պես մի բան ա եղել, որ խուրդելա երբ պատահելա քաղաքական տարբեր գործընթացների մեջ, որտեղ ունեցել ենք Սերժի, ՀՀԿ-ի, Քոչարյանի, Ծառուկյանի, ԲՀԿ-ի ու նման այլ կոալիցիոն կազմակերպություններ, կուսակցություններ, որոնք միշտ խաղացել են այդ մանրադրամի դերը եւ պետությանը եւ ժողովրդին միշտ էլ տարել են այդ վտանգավոր ուղիով։
մեր ծախված ռեսուրսները, կախվածությունը Ռուսաստանի պես պետությունից իրանց այդ քաղաքական գործընթացների հետևանքն են։ Եվ բնականաբար Ռուսաստանը չի ուզում տեսնի անկախ Հայաստան, քանի որ այլևս չի կարա մանրամասն պես խուրդի Հայաստանը, իրան ձեռք չի տալի այդ գործընթացը, ինչպես նաև օլիգարխներին ձեռք չի տալի այդ գործընթացը, որովհետև իրանց ուրեմն անձեռնմխելիությունը, իրանց ուժը, իրանց զորությունը, իրանց գումարները, իրանց բիզնեսները դրվում են հարցականի տակ։ Դրա համար իրանց ձեռք չի տալիս։ Մենք գիտենք, որ նրանք անձնական շահից առաջնորդվող մարդիկ են, ապացուցել են նրանց բոլոր, այսպես ասած, քաղաքական գործունեության շրջանակներում եւ իրանց գրած քֆուր նամակներից պրիսյագի ընդունած արդեն պարզ է, որ նրանք անձնական շահերով առաջնորդվող կուսակցություններ են, միայն նրանք չէ, նաեւ Լուսավոր Հայաստանը, ՀՀԿ-ն եւ այլն։ Դրա համար նրանք նույնպես շահագրգռված չեն ինքնուրույն եւ անկախ Հայաստան ունենալու այդ մտքի հետ։ Դրա համար վազում են դրսից օգնություն են խնդրում, որպեսզի իրանց պես մտածող պետությունները գան իրանց փրկեն, այսպես ասած, որպեսզի նրանք կարողանան շարունակեն ժողովրդի հաշվին հարստանալ, ժողովրդի հաշվին հզորանալ, ժողովրդին ճորտատիրական հասարակարգում պահեն իրանց սեփական ուրեմն գործերի համար։ Հետո հիմա խոսենք Քոչարյանի դատավարությունից, Ծառուկյանի մասով այսքանը։ Դատավոր Արսեն Նիկողոսյանը փոխեց Քոչարյանի կալանքի ձևը եւ նրան ազատ արձակեց։ Դատախազությունը պետք է բողոքարկի, սա վճռաբեկ դատարանում։ Սրանով է ուրեմն այստեղ ենք հասել այս խնդրի շուրջ։ Ուրեմն անհանգստանալու կարիք չկա, նորից եմ ասում, որտեղ սա նույնպես սովորական իրավական գործընթաց է։ Եվ հետո հիշեք, երկու անգամ այս թիվ 1 տղամարդուն, այսպես ասած Հայաստանի, երկու անգամ սիրուն ազատեցին, սիրուն վուզից բռնած հետ տարան կամեր։ Երրորդ անգամ էլ կլինի նույն պատկերը։ Եթե չլինի էլ, էլի անհանգստանալու կարիք չկա։ Ուղղակի վախի չպետք է տրվեք, ժողովուրդ ջան, որտեղ դրանց նպատակը հենց դա է, ճգնաժամ, քաոսային իրավիճակ, վախի մթնոլորտ, որպեսզի մարդիկ սխալներ անեն եւ պետությունը տանեն ցնցումների, ինչը որ առիթ կտա դրսի ուժերին ներգրավելու եւ խլելու Հայաստանից իր անկախությունը։ Չկա անհանգստանալու ոչ մի պատճառ, որովհետև սա ընդհանրեն իրավական գործընթաց է, երկու անգամ արդեն եղել է, երկու անգամ էլ մենք տեսանք, որ հետ են տարի։ Նույնիսկ եթե չտանեն, էլի վտանգավոր բան չկա։ Ճիշտ է, ինքը երբ որ հայտնում ազատության մեջ, հեղաշրջման գործընթացներ են սկսվում, բայց չէ որ հեղաշրջման գործընթաց ինքը հələ բանտում էր արդեն սկսել էին ԲՀԿ-ն, ՀՅԴ-ն, Վանեցյանը եւ այլն։ Այսինքն նրա դուրսը լինել չլինելը այդքան էլ արդեն ազդեցություն չունի, քանի որ նա իր կապերի միջոցով լավ էլ կապ ունի դրսի ուժերի հետ։ Ֆիզիկական լինել չլինելու հարցն է այստեղ։ Եվ երկրորդ, ավելի լավ որ դրսում է, հնարավոր է որ լավա որ դրսում է, որտեղ կպարզվեն այդ կապերը, թե սա ում հետ է խոսում, ինչ է ասում։ ԱԱԾ-ն պետք է ուղղակի շատ ուշի ուշով գործի այս պարագայում եւ հաստատվեն, պարզվեն այս կապերը։ Առաջին հերթին պարզվեն, թե այս գումարը որտեղից, որ նրա համար այդ կալանքը վճարվեց։ Գիտեք, որ գումարը 2 միլիարդ դրամ էր, որը մոտավորապես 4 միլիոն 160 հազար դոլար է արվում։ Պետք է այդ իհարկե իրանց աղջիկները, տղաները, այսպես ասած, ելույթ ունեցան Քոչարյան, տիպա մենք մեր բնակարաններն ենք բանանելու, գրավի տակ դնելու եւ այլն, բայց դա նույնիսկ Հայաստանի կենտրոնում, Երևանի կենտրոնում այդ գումարներով տներ չկան, որ իրանք էլ մի հատ այդ գումարը հավաքեն, այսինքն գումարի մեծամասնությունը ըստ իրանց ասած տվյալների դրսից գործարարներ են տվել։ Հիմա ինձ հարց, կամ դրսից գործարարներ են տվել, կամ դոշակի տակից հանել են։ ԱԱԾ-ն այսօր պետք է հետաքրքրվի այս փողերը որտեղից։ Եթե դոշակի տակ է, ապա որտեղից այս գումարները եւ ինչպես է պահվել դոշակի տակ։ Եվ երկրորդ, եթե սրա դրսից վճարված գումարն են, ովքեր են վճարողները եւ նրանց ընդգրկվեն հետախուզման մեջ, հետազոտության մեջ, պարզելու համար գումարն են նրանց որտեղից եւ ես համոզված եմ, որ լավ փորփրեն, շատ լիքը կապեր այստեղ կպարզեն։ Եվ երկրորդ բանը, որ ուզում եմ ասեմ, հիշենք, որ նման մի հատ գրավել դրվել էր, այն որ ուրախացել է ժողովուրդը, ասում են 2 միլիարդ 400 միլիոն դրամ կմտնի պետբյուջե, չի մտնի հարգելիներս, Վաչո Սերժի Վաչոին էլ չէ, կարծեմ մի այդքան, մոտարպես մի այդքան գրավ դրեցին, էլի Սոչիից ինչ որ մի հատ գործարար եկավ վճարեց, ու շատ եղեք միշտ դրսից են վճարում սրանց գրավները, եւ սա ԱԱԾ-ն մեջ գործ ունի պարզելու համար ովքեր են այս մարդիկ, եւ ինչ շահագրգռվածություն ունեն նմաններին ազատելու գրավի դիմաց, իդեպ ասեմ Վաչոյի գործը կարճվեց, ինքը ինչ որ պարտքեր պետությանը տվեց, այդ գումարը հետ վերցվեց, այսինքն բյուջե չմտավ այդ գրավի գումարը։ Նույնը կարա լինի նաև Քոչյանի պարագայում, այնպես որ դրա վրա ուրախանալ պետք չի։
Մեր ժողովուրդը մաթեմատիկա շատ լավ գիտի, լավ ու շատ իր հաշվարկներ է անում եւ 4 միլիոն դոլար նիսկ որ բյուջե մտներ, սա կաթիլ էր ծովի մեջ, որ հալանել է Քոչարյան ընտանիքը։ Այնպես որ եկեք ավելի կենտրոնանանք հենց դատարանի դատավարության վրա, որ պիտի արվի, հուսով եմ որ սրանց հետո արդեն մենք դատավարություն